Ողջույն սիրելիներ, Միլայի խոհանոցում այսօր կպատրաստենք եղինջով ապուր, բայց մինչ եղինջով ապուրին անդրադառնալ ուզում եմ ձեզ ցույց տալ այն ջուրը, որ ավելացավ եղինջը լվանալուց մի քիչ սոդաաջրում պահելուց հետո, ահա այսպիսինն է։ Սա առանձնացրել եմ, որպեսզի այսօր գլխամաշկս հենց սրանով լվանա։ Մազերի համար եղինջը աննկարագրելի հրաշալի միջոց է։ Եվ այսպես, այս հեղուկը դնում եմ մի կողմ, իսկ եղինջը լավ լվանալուց հետո հիմա պատրաստում եմ սուպ, ապուր։ Կաթսայի մեջ եմ ավելացնում մի կտոր կարագ, հա այսպես, և մի քիչ բուսայուղ, սոխառած եմ անում, սոխը հիմա մանրացնեմ։ Սոխը թող թեթև տապակվի, ես մանրացնեմ փառակուսիներով կարտոֆիլը, շատ չեմ մանրացնում, միջին չափերի։ Սոխը լավ տապակվեց, կարտոֆիլը ինչպես տեսակ շատ չեմ մանրացրել, ահա այս չափով կտրատված կարտոֆիլը ավելացնում եմ անմիջապես սոխառածի վրա։ Ես կարտոֆիլ շատ եմ սիրում ապուրների մեջ, մի քիչ շատ արեցի, համեմում եմ կարմիր քաղցր պղպեղով, ահա այսպես, ապուրը սիրում եմ, որ կարմիր է լինում։ Հաջորդ բաղադրիչը, որ պետք է ավելացնեմ, բրինձն է սիրելիներ, բայց իմ ալիքում ես ունեմ եղունջի ապուրի տարբերակ, որտեղ օգտագործում եմ ջարդած ձավար, կարելի է խոշոր բլղուրով։ Շատ համեղ է ստացվում, այս անգամ եւս պատրաստում եմ բրինձով, որպես տարբերակ այլընտրանք ձավարով պատրաստվածի։ Այսպես ավելացնեմ լվացված մաքուր բրինձը, բաղադրաչափեր որպես այդպիսին չկա, բայց ես կգրեմ այն չափաբաժինները, որոնք ինքս օգտագործեցի, կրակը ցածր է արել, որ չվառվեր, կարմիր պղպեղը արագ է վառվում, ու հիմա ավելացնում եմ ջուր, սովորական սառը ջուր եմ ավելացնում, եւս մի քիչ ու թույլ եմ տալիս եռա, փակ կափարիչով, ահա այսպես։ Ինչպես տեսնում եք, բարեկամներ, ապուրը ակտիվ եռում է, կարտոֆիլը և բրինձը գրեթե պատրաստ են, ճիշտ ժամանակն է ավելացնելու եղինջը, որը նախապես մաքրել, լվացել ենք ու այսպես ավելացնում ենք ապուրի մեջ, խառնում եմ, աղ կավելացնեմ հիմա, մի քիչ էլ, թող եւս մեկ անգամ եռա, սիրելի բարեկամներ, համ տեսենք եւ վերջին բաղադրիչը, որ կավելացնեմ, հարած ձուն է։ Անչափարզ համեղագույն առողջարար ապուրը պատրաստ է մեզ հայերիս համար սիրված եւ գնահատված ապուր։ Մինչև վերջ տեսանյութը դիտեք, առաջ չտաք, չմոռանաք հետևել ինձ նաև Facebook-ում, TikTok-ում, Instagram-ում, իմ բոլոր հղումները կգտնեք տեսանյութի տակ նկարագրության բաժնում, այնտեղ կգտնեք նաև ապուրի բաղադրատոմսն ու բաղադրաչափերը։ Բարեկամներ, ես համտեսեցի աղը ճշգրիտ էր, շատ համեղ էր, ճիշտ չափով էր, հիմա եղինջն էլ ինչպես տեսնում եք փափկել է, գրեթե պատրաստ է։ Ընթացքում ես հարում եմ մեկ ձու, լավ եմ հարում, որպեսզի բոլոր հյուսվածքները քանդվեն, հետո ապուրը պատրաստ լինելուն պես ծորալով բարակ շիթով ծորեցնում եմ ապուրի մեջ և իսկույն խառնում ու անջատում ապուրը։
տեսեք, դեռ լավ հարված չի, այստեղ սպիտակուց կա, պետք է այնպես հարել, որ ամբողջ ձուն միատար զանգված դառնա։ Շարունակեմ հարել առանց ձեզ, սպիտակուցը ամբողջովին ձուն հարված է, սպիտակուցը տարալուծվեց ընդհանուր զանգվածի մեջ, և հիմա ես բարակ շիթով, ծորալով իջեցնում եմ այս ձվային զանգվածը, հարված ձուն ապուրի մեջ, իսկույն ահա այսպես խառնում, ես չեմ սիրում, որ մեծ ձուն գնդված է լինում, երբ արագ ես խառնում ու շիթն էլ բարակ ես թողնում, ձուն ուղղակի տարալուծվում է, բայց խոշոր չի մնում, ահա այսպիսի բարակ ձվի թելիկներ են լինում ու այդպես ավելի հաճելի ուտելը։ Հիմա ես անջատեցի, ծածկում եմ կափարիչը, կարող եք ավելացնել նաև թարմ համեմ ապուրի վերջում։ Եվ վայելում եք սիրելիներ, ահա այսքանը շատ համեղ հաճելի ապուրը պատրաստ է։ Ահա և ապուրը ափսեում սիրելիներ, համեցեք վայելենք։ Համովություն, պարզ, հեշտ, առողջարար։